Երեք Հայաստանի ամենաշքեղ ռեստորաններից մեկում Ֆլորեսում կայացել է Գալուստ Սահակյանի թոռնուհիներից Ժակլին Սահակյանի հարսանյաց հանդեսը։ Զույգի քավորը Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի որդին է։ Ներկայացնում են կադրեր, որտեղ երևում է, թե որքան էլեգանտ տեսքով է ներկայացրել հարսանիքին զույգի քավոր կինը Կարեն Կարապետյանի հարսը։ Հավելենք, որ երեկոն անցել է հայտնի աստղերի ուղեկցությամբ նրանց շարքերում են եղել Էրիկա, Արման Հովանեսյանը, Սարոն, Մագան և այլք։ Ոչինչ չի գալիս, սեր մեր սիրունց կա։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։